Քվեաթերթիկ համար 2 Բոլոր ուժերը մինչև ընտրությունները մուկ են տշում, իսկ մենք այդ անում ենք առանց պարգևավճարների ու բյուջեի ծախսերի։ Ընտրություններից հետո մենք լուրջ գործ ենք անելու։ Միակ ուժն է, որ մուկ տշում է ընտրություններից առաջ, իսկ դրանից հետո գործ անելու։ Մնացածը այդ շարունակաբար իրականացնելու է։ Մեր գործը լինելու է, մենք ունենք կարևոր 100-օրյա ծրագիր, որի մեջ մտնելու է 3 օրենսդրական փոփոխություն ու դրանից հետո արտահայտություն, որպեսզի քաղաքացիները 100 օր հետո հնարավորություն ունենան գալու մասնակցելու ընտրությունների, որտեղ ուժերը ոչ միայն ջուր են ծեծում, ցեխ են շպրտում, մուկ են տշում, այլ նաև նորմալ քաղաքական բանավեճերի են մասնակցում, գաղափարական պրոցեսների մեջ են լինում։ Էսա մեր մենք ամենալուրջ քաղաքական ուժն ենք, որևէ ուժ նման ձևով կամք չի դրսևորել կառավարության շենքի առաջ անել այն, ինչ որ կառավարության ներսում անում են տարիներ շարունակ։ Այդ հստակ է։ Տշել ենք, մենք տշել ենք։ Մյուս ուժերը բարձրաձայնել են, հա։ Ոչ չեն տշել, ոչ չեն տշել, բոլորը տշել են։ Չէր եկել մուկ տշել, բայց ընդդիմությունը բարձրաձայնել է։ Մուկ տշել է վատ աշխատանքի մասին, թերությունների մասին։ Դե խնդիրը հետևյալն է, այն համակարգը, որ մենք հիմա ունենք, այդ համակարգում բարձրաձայնել խնդիրները ոչ մի բան չի նշանակում, որովհետև բոլորն է կարող են խոսալ, որ ամեն ինչ վատ է կազմակերպվում, բայց եթե դու ազդեցություն չունես այդ գործընթացների վրա, ում է պետք քո խոսալը։ Մեզ պետք է արդյունք, իսկ արդյունքի համար պետք է համակարգային ընտրություններ, իսկ համակարգային փոփոխություններ։ Այդ բերելու է բոլորին դեմ եմ։ Հայաստանում 30-ից 40% մարդկանց բոլորին դեմ է։ Մենք այդ մարդկանց հնարավորություն ենք տվել, ստեղծել ենք իրանց համար բոլորին դեմ եմ քվեաթերթիկը, համար 2-ը, որ իրանք կարողանան գալ ընտրությունների, որովհետև մինչև հիմա պայքարը եղել է Արևմուտք, թե Ռուսաստան, նախկին ներկայի միջև, ու այդ զզված քաղաքացիները չեն գնացել ընտրության։ Հիմա ուզում եմ դիմել այդ քաղաքացիներին, դուք արդեն կարող եք գալ, որովհետև այլ երկու ուժերի նկատմամբ բևեռացման հարց չէ դրված, կա նաև ձեր համար քվեաթերթիկ։ Դիմում եմ նաև այն փոքր ուժերին, որոնք այդ ուժերի ընտրողներին, ովքեր որ ունեն իրանց սիրած ուժերին, գնացել են ընտրելու ու այդ ուժերը չեն անցել, իրանք հիասթափվել են։ Այդ մարդկանց ասում եմ, հաստատ դուք պետք է գաք ու ընտրեք մեզ, համար 2-ին։ Ինչի, որովհետև այն փոփոխությունները, որ մենք ենք բերելու, ձեզ հնարավորություն է անձեռվելու ընդամենը 100 օր հետո գնաք եւ ընտրեք ձեր սիրած ուժերին։ Դրա համար պետք է առաջին հերթին ընտրեք բոլորին դեմեմին, քվեաթերթիկ համար 2-ին, իսկ 100 օր հետո ընտրեք այն ուժին, որին սիրում եք։ Բոլորին դեմեմը այդ ժամանակ չի լինի։ Մենք մարզեր այցելում ենք, թե մինչև այս թեմատիկայի մեջ, հա, մենք թե մինչև Քարոզարշավի սկսելը, թե դրանից հետո մենք մարզեր պարբերաբար այցելում ենք, այս շաբաթ ենք այցելելու, մի շաբաթ ենք այցելելու, մենք դա պարտադիր անելու ենք։ Ձեր քաղաքական թիմում ովքեր են, ասում եք նախկիններից մարդ չկա, ներկայից մարդ չկա։ Ես չասեցի ներկա նախկիններից մարդ կա կամ չկա, ես ընդհանրապես նշեցի, որ քաղաքական խոսույթը միշտ նախկին ներկայի մեջ է եղել է Արևմուտքի ու Ռուսաստանի միջև։ Դա ոնց որ երկբևեռ գործընթաց է։ Մենք եկել ենք ասելու, որ բոլորին դեմ եմ քաղաքացիներ։ Դուք քանի որ զզվել եք այդ խոսույթից ու այլևս չեք գնում ընտրությունների, եկեք ընտրությունների, ձեր տարբերակը կա, ու դա քվեաթերթիկ համար 2-ն է։ Իսկան։ Ձեր թիմում ովքեր են մի քանի։ Մեր թիմում տարբեր մարդիկ են։ Ճանաչում եք, գա կքվեարկի անուն եք։ Մեր թիմում մեր վարչապետի տեխնացիոն Նինա Կարապետյանցն է, որը հայտնի իրավապաշտպան է։ Մեր թիմում ընդգրկված են IT ոլորտի ներկայացուցիչներ Արամ Քոչարյան, Սպարտակ Գյուրեղյան, մեր թիմում կան տարբեր մարզական ոլորտի ներկայացուցիչներ Իշխանը Գևորգյան, Հովսեփ Ղազարյան, քաղաքականության մեջ եղած մարդիկ, Միքայելը Նահապետյան, տարբեր մարդիկ կան մեր թիմում ներգրավված, ու այս բոլոր մարդկանց միավորել են այն 30-40% կամ, չգիտեմ, մինչև 300-400 հազար զզված քաղաքացիները, ովքեր որ չեն գնացել ընտրությունների, ու մենք այսօր հանձն ենք առել այդ մարդկանց ընտրությունների գնալու իրավունքը վերականգնելը, որովհետև իրանք թեպետ ունեին մինչև այդ իրավունք, սակայն չէին գնում, հիմա արդեն վերականգնվել է այդ քվեաթերթիկը, լինելու է, համար 2-ն է դա լինելու, բոլորին դեմ եմ, ու իրանք կարող են գալ։ Էական չի մեր թիմի մարդիկ ինչ քաղաքական անցյալ են ունեցել, որովհետև մեր ծրագիրը 100 օրվա ծրագիր է լինելու, ու դրանից հետո արդեն թե մեր թիմի անդամները կարող են գնալ ու տարբեր քաղաքական ուժերի միանալ, բացառությամբ
վարչապետի, ով 10 տարով սահմանափակված է լինելու, որ չստեղծվի իրավիճակ, որ գալիք արտահերտ ընտրությունները ծառայի պայմանական իրա ընտրվելուն, վարչական ռեսուրսը օգտագործի իրա ընտրվելուն եւ փոփոխության արդյունքում էյֆորիայի ազդեցության տակ մարդիկ գնան ընտրեն մեր վարչապետի տեխնացուին։ Այս ուժը լուծարվելու է։ Նա ինչպես է շփվում քաղաքական ուժերի հետ, քաղաքական Մեզ այս ակցիաները Ձեզ համար այդ խոսույթը։ մեր համար ընդունելի չէ։ Մենք առաջինը դրա համար արեցինք ցեղ շպրտելու ակցիան ու պաշտոնապես դիմեցինք բոլոր քաղաքական ուժերին, որ այս քարոզարշավի ընթացքում այդ ցեղ շպրտոցին չանեն։ Մենք դա պաշտոնապես ասեցինք ու դիմեցինք բոլորին, որ թող սա լինի վերջին ցեղ շպրտոցին, սակայն դրա փոխարեն ստացանք ել ավելի շատ ցեղ շպրտոցի։ Մենք ոչ մի նման ձևի խոսույթներով իրար հետ շփումները չենք ընդունում։ Ու դրա համար ասում եմ, ակցիային կարե դիմելով, որ դա չանեն։ Դա չստացվեց, հետո ջուր ծեծոցին արեցին։ Էլի քաղաքական ուժերը պետքա հասկանան, քաղաքացիները պետքա հասկանան, որ միայն համակարգային փոփոխության արդյունքում է հնարավոր, որ այդ քաղաքական ուժերը ոչ թե սկսեն միայն իրար վրա ցեղ շպրտել, այլ դեմքով շփվեն դեպի քաղաքացին ու սկսեն քաղաքացիների համար ծրագրեր իրականացնել։ Հարթաստեք կանոնավորման, որովհետև հնարավոր է այսպիսի ակցիաներից հետո նաև Դե կալանքի եկեք սիրելի լրագրողներ ֆիքսենք, որ ոստիկանությունը մեր դարպասները արգրավեց ու չգիտեմ էդի որտեղ է ինչա, դա կփորձենք վերցնել։ Մենք որ եկել ենք մի բան անելու, մենք պատրաստ ենք մինչև վերջ գնալու, պատրաստ ենք կալանավորվելու։ Դրա խնդիր ընդհանրապես չենք տեսնում։ Թե մեր անդամները, թե Spider-Man-ը անձամբ պատրաստ է կալանավորվել։ Ներեցեք ձեզ ոնց ներկայացնենք։ Spider-Man։ Ուղղակի Spider-Man։ Բոլորին դեմ եմ Spider-Man-ին։ Շնորհակալություն շատ։ Բոլորի մեջ դուք եք եկել։ Հա, ճիշտ է։ Ձեզ եք եկել։ Այո։